Ժողովուրդ, այսպես չի կարելի։ Թողեք հերթականությամբ մենք կասենք, եթե վարման կարգով հարց կլինի, կասեք։ Խնդրում եմ լռեք։ Հարգելի գործընկերներ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի, մի խանգարեք, 33-րդ հոդվածի երրորդ մասի համաձայն ողջունի ելույթից հետո պատգամավորները երդվում են։ Երդման տեքստը ձեզ բաժանված է։ Այժմ ես կընթերցեմ տեքստը։ Ժողովուրդ, ես զգուշացնում եմ, մի րոպե, մի րոպե։ Կանոնակարգ օրենքի համաձայն, եթե կխանգարեն, մենք ձեզ կզգուշացնենք, երկրորդ անգամ արդեն ուրիշ երևույթներ կլինի։ Խնդրում եմ, մի րոպե լսեք։ Դուք եկել եք խանգարելու համար, այսպես չի կարելի։ Լռություն եմ խնդրում պահպանել, լռություն։ Այժմ կընթերցեմ տեքստը, որից հետո բոլորս միասին կերդվենք։ Հանուն Հայաստանի Հանրապետության հարատևության, անկախության, ինքնիշխանության և հզորացման երդվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի ներկայացուցիչի պարտականություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության պետականության ամրապնդմանը և շահերի